Գիտենք, որ օրենքը լավ է, եթե մեկն այն օրինավոր գործադրի։ Բայց թող իմանա, որ օրենքն արդարների համար չի հաստատվել, այլ անօրենների ու անհնազանդների, անբարիշների ու մեղավորների, սրբապիղծների և պիղծների, հայր ու մայր անարգողների, մարդասպանների, արվամոլների, մարդու առևտրով զբաղվողների, ստախոսների, սուտ երդում անողների և այն բոլոր արարքների համար, որոնք հակառակ են առողջ վարդապետությանը, որ համապատասխանում է երանելի Աստծո փառավոր ավետարանին, որին ես հավատարիմ եղա։ Տիմոթեոսին ուղված առաջին նամակի առաջին գլխից էր ընթերցվածս։ Այստեղ Պողոս Արաքյալը նախ հիշատակում է օրենքը, ընդգծելով, որ օրենքը արդարների համար չէ, այլ մեղավորների համար։ Եվ բնականաբար միտքը հասկանալի է, կամ Պողոս Արաքյալի շեշտադրումը հասկանալի է, որ եթե մարդը ապրում է արդար, ազնիվ կյանքով, ապա նրա համար նրան օրենք պետք չէ, ինքը այսպես թե այնպես ապրում է այն պատվիրաների համաձայն, որը որ Աստված տալիս է մարդու։ Բայց արդարությունը իրականում ոչ միայն կապ չունի պատժի հետ, արդարությունը նաև բերում է սեր, արդարությունը բերում է, ծնվում է մեր հավատքից և մեր կյանքում հաստատում է Աստվածային այն սերը, որով որ յուրաքանչյուր մարդ պիտի ապրի։ Այսինքն, երբ որ ես անարդարություն եմ գործում, ես ոչ թե մտածում եմ կամ վախենում եմ, որ Աստված ինձ կպատժի, այլ պարզապես անարդարություն գործելիս ես ցավ եմ ապրում, որ դրանով ես Աստծուն ցավ եմ պատճառում, կամ Աստծուն նեղացնում եմ, կամ Աստծո կամքին հակառակ եմ գնում։ Այսինքն, իմ մտահոգությունը կամ անհանգստությունը այստեղ է, ոչ թե անպայման, որ պատժից եմ վախենում, որ անարդար մի բան արեցի ու հիմա ինձ պատիժ կլինի։ Ինչպես որ շատ հաճախ, այսօր մեզանում շատ տարածված է մարդկանց մոտ, որ մի մեղք են գործում ու միանգամից այդ մտավախությունը կա, ասելով, որ հիմա Աստված ինձ կպատժի, ես էլ ինչ-որ նպատակներ, պլաններ ունեի, ինչ-որ ապագայի հետ կապված որոշակի ծրագրեր ունեի, հիմա դրանք չեն կատարվի, որովհետև ես այսինչ կամ այնինչ մեղքը գործեցի։ Եվ շատ հաճախ մարդիկ գալիս են եկեղեցի մի տեսակ իրենց այս անհանգստությունը հայտնելով, թե կամ հոգևորականներին, կամ Աստծուն, բայց իրականում այնքան սխալ պատկերացում է սա, անկեղծ օրեն ցավալի է, որ մարդիկ այս կերպ են մտածում և մարդիկ այս սկզբունքով են առաջնորդվում։ Եթե այդ ազնիվ կամ այդ բարի նպատակները մարդիկ չունենային, կամ ինչ-որ այսպես նվիրական մի նպատակ ցանկություն չունենային, իրենց համար մեղք գործելը այդպես խնդիր չէր և իրենք այդպես շատ անտարբերորեն կանցնեին իրենց գործած մեղքի կողքով, մտածելով, թե բնական է, ինչ-որ մարդ ենք, սխալվում ենք և այլն։ Բայց եթե կա մտավախություն, որ Աստված մեզ կպատժի, վազելով գալիս ենք եկեղեցի կամ մոմ ենք վառում, մտածելով, որ այդպես Աստծո բարեհաճությունը կշահենք։ Իրականում Աստված այդքան նեղ սիրտ չէ և Աստված այս չափանիշներով չի, որ առաջնորդվում է։ Գուցե մենք մարդիկս իրար հետ այդպես ենք վարվում, երբ որ ես ինչ-որ մեկից ակնկալիք ունեմ ու հետո այդ մարդուն նեղացնում եմ, մտածում եմ, որ հիմա այդ իմ ակնկալիքը չի կատարի, գնամ իր հետ փորձեմ ընդհանուր հայտարարի գալ, սիրտը շահեմ, որ ինձ այդ լավությունը անի կամ իմ ցանկությունը կատարի։ Այսպես մենք մարդիկս ենք մտածում, բայց իրականում, երբ որ մենք սխալ ընթացքի մեջ ենք, վատ արարք ենք թույլ տալիս, անարդարությամբ ենք վարվում, մեր մեծագույն մտահոգությունը պիտի լինի այն, որ արդյոք մենք Աստծուն ցավ պատճառում ենք կամ ոչ։ Մեր մեծագույն մտահոգությունը պիտի լինի սա, ոչ թե որ Աստված մեզ կպատժի, թե չի պատժի։ Նորից եմ ընդգծում, Աստված այդքան փոքրոքի չէ, Աստված շատ ավելի մեծ է, շատ ավելի լայնախոհ է, քան թե մենք կարող ենք պատկերացնել։ Իրականում մեզ տրված են տարբեր օրենքներ, ու մենք մտածում ենք, որ այդ օրենքները, պատվիրանները, եթե մենք կատարենք, մենք արդարություն հաստատած կլինենք մեր կյանքի ընթացքում։ Բայց այդքան էլ այդպես չէ, որովհետև արդարությունը օրենքից չի ծնվում, օրենքը կարող է ծնել սեր,
Եվ այդ սերը կարող է մեր կյանքում արդար։ Եթե մենք այդ օրենքը պահում ենք իր ամբողջ բովանդակությամբ, ոչ թե տարածյորեն միայն օրենքի արտաքին շերտը պահելով կամ ձևական կողմը օրենքի պահելով։ Եթե անկեղծ օրեն մենք այդ օրենքին հետևում ենք եւ պահում ենք օրենքը դրան հավատալով եւ օրենքի ոգին նաեւ ընկալելով, ուրեմն դրանից ծնվում է սեր, որից եւ առաջանում է մեր կյանքում կամ հաստատվում է մեր կյանքում արդարությունը, որը օրինակ հեթանոսները շատ հաճախ այսպես էին, ինչպես որ Պողոս Առաքյալն է բազմիցս ընդգծում, հեթանոսները սիրում են անդադ հետ նայել, ասել, վայ, այն ժամանակները ինչ լավ էր, ամեն ինչ իդեալական էր, մարդիկ արդար էին եւ այլ, այ հիմա այդպես չէ։ Իսկ մենք քրիստոնյաներս ավելի շատ ոչ թե հետ ենք նայում, այլ նայում ենք դեպի առաջ, դեպի ապագան, որտեղ որ մենք տեսնում ենք, որ Աստծո արդարությունը ի վերջո պիտի հաստատվի։ Բայց որպեսզի այդ արդարությունը հաստատվի, մենք ինքներս, մարդիկս անելիք ունենք, ոչ թե որ պարզապես պիտի ապրենք ու սպասենք, թե մի օր այդ արդարությունը պիտի լինի եւ մեր կյանքում այդ արդարությունը հաստատվի, այլ մենք ինքներս նաեւ պիտի անենք ամեն բան, պայքարենք Աստծո հետ միասին, Աստծո շնորհով, որ այդ արդարությունը եւ մեզ համար, եւ մեր կողքինի, մեր կողքը գտնվող մարդկանց համար իրականություն դառնա։ Հետևաբար իրական արդարությունը վախից չի ծնվում, ինչպես ես արդեն ընդգծեցի, որ հանկարծ մի վատ բան չանեմ, Աստված ինձ չպատժի։ Իրական արդարությունը ծնվում է սիրուց, Աստծո նկատմամբ ունեցած սիրուց։ Մյուս հատվածում այսօրվա ընթերցվածքի Պողոս Առաքյալը հիշատակում է մեղքերի մի ցուցակ, ասելով, որ օրենք արդարների համար չի, այլ անօրենների, անհնազանդների, անբարիշների, սրբապիղծների եւ այլն։ Այստեղ թվարկում է որոշակի այսպես մեղքերի մի ցուցակ Պողոս Առաքյալը։ Իհարկե բոլորս էլ գիտենք, որ այն ինչ որ այստեղ թվարկված է, այդ ամենը մեղք է, բայց այստեղ հետաքրքիրը այն է, որ Պողոս Առաքյալը ուզում է ցույց տալ, թե ինչ միջավայրում ծնվեց եւ ձևավորվեց եւ զորացավ քրիստոնեությունը։ Այսինքն այստեղ որ այս մեղքերը որ թվարկում է Պողոս Առաքյալը, ինքը թվարկում է կոնկրետ այդ ժամանակվա իր շուրջը գտնվող կամ իր մարդկանց կամ հասարակության պատկերն է այստեղ։ Այսինքն այդ հասարակության մեջ ինքը ապրում է, մի հասարակության մեջ, որտեղ որ արմատացած էին այս բոլոր մեղքերը, որ Պողոս Առաքյալը թվարկում է։ Եվ ինքը նաև ուզում է ասել, որ տեսեք, այս մեղավոր այսպիսի հասարակության մեջ ամեն դեպքում ծնվեց եւ զորացավ քրիստոնեությունը։ Սա պատասխանն է բոլոր այն մարդկանց համար, ովքեր որ այսօր նաև ասում են, որ բայց դե ո՞նց է հնարավոր այսօրվա ժամանակներում այսքան գայթակություններ, այսքան, չգիտեմ, չարիքներ, այսքան մեղքեր մեր շուրջը, որտեղ ինչքան հնավ, ինչքանով հնարավոր է, որ ամուր ու հաստատուն մնանք մեր հավատքի մեջ։ Սա մեր բոլորիս պատասխանը, եթե մենք այսպես ենք մտածում։ Քրիստոնեությունը այդ նույն չար մեղավոր հասարակության մեջ արմատացավ, զորացավ, հաստատվեց եւ մարդիկ կարողացան այդ չարության մեջ, այդ մեղավոր հասարակության մեջ քրիստոնյաները կարողացան մաքուր ու արդար կյանքով ապրել, կարողացան իրենց հավատքը պահել, կարողացան Աստծո պատգամներով առաջնորդվել։ Իսկ մենք այսօր շատ հաճախ ասում ենք, դե գայթակությունները շատ են եւ այլն եւ այլն, այդքան էլ հնարավոր չէ, այդքան էլ իրատեսական չէ, որ մենք այսօր ապրենք այն բոլոր պատվիրաներով ու պատգամներով, որ Քրիստոս մեզ փոխանցել է։ Իսկ որպես այդպիսին մեզ իբրև օգնող, իբրև առաջնորդող Աստված մեզ տվեց Սուրբ Ավետարանը, բարի լուրը մեզ յուրաքանչյուրիս, ասելով, որ ապրենք այդ ավետարանի պատգամների ու պատվիրաների համաձայն, անկախ նրանից մեր շուրջը ինչ է տեղի ունենում կամ մարդիկ ինչպես են պատկերացնում իրենց կյանքը կամ հոգևոր իրենց զգացումները ինչպես են առաջնորդում։ Ավետարանը ինչ է մեզ տալիս, որը որ բնականաբար հասկանալի է, Աստծո խոսքն է,
Ավետարանը առաջին հերթին եւ ամենակարևորը մաքրում է մեր միտքը։ Մեզ առաջնորդելով շիտակ, ուղիղ, հստակ նայելու այն իրականությանը, որի մեջ որ մենք ապրում ենք։ Ավետարանը բարի լուր է, որովհետեւ ավետարանը մեզ բացահայտում է մի շատ կարևոր ճշմարտություն, որ Աստված պատրաստ է միշտ ձեզ ներելու, իր սիրով, իր ողորմությամբ ձեզ տալու հնարավորություն արդարությունը ձեր կյանքում վերականգնելու եւ այդ արդարությամբ ձեր կյանքը առաջնորդելու։ Ավետարանը կամ Աստծո խոսքը դա նաեւ Աստծո զորությունն է, որը օգնում է մարդուն մեղավոր վիճակից ոտքի կանգնել եւ Աստծո պատվիրաների համաձայն ապրել։ Հետեւաբար պահքի ընթացքում մեզ համար ամենակարևոր առաջնորդող միտքը հենց սա է, որ Աստծո խոսքը պիտի լինի մեզ առաջնորդող եւ Աստծո խոսքով մենք պիտի կարողանանք եւ զորանանք մեր հավատքի մեջ եւ պահեցողության մեջ եւ Աստծո խոսքով պիտի կարողանանք սրբագրել մեր կյանքը, մեր ընթացքը։ Այսօր շատ հաճախ մարդիկ հարցնում են եւ շատ-շատ են հարցնում, թե ինչ է կարելի պահքի ընթացքում, ինչ չի կարելի։ Մի կողմից պահքի կանոնները շատ բարդ են թվում, որովհետև երբ որ մենք մանրացնում ենք կամ փորձում ենք փակագծերը բացել, այնքան շատ կարելիներ ու չի կարելիներ կարելի է թվարկել։ Բայց իրար մյուս կողմից այնքան պարզ է ամեն ինչ, պետք չի վախենալ պահքից, վայ պահքը եկավ, սկսվեց, ինչ պիտի անենք, ոնց պիտի անենք, ինչը կարելի, ինչը չի կարելի, կկարողանամ, թե չեմ կարողանա։ Իրականում վախենալ պետք չի ոչ մի բանից, մենք ընդամենը ինչ-որ սնունդից ենք հրաժարվում, ընդամենը։ Հիմա մի բան չենք ուտի, մեկ ուրիշ բան կուտենք, կամ ընդհանրապես չենք ուտի, կամ մի քիչ շատ կուտենք, կամ մի քիչ քիչ, հեչ էական չի։ Դրա մեջ չի խնդիրը։ Խնդիրը որքանով մենք պատրաստ ենք գիտակցելու, որ մենք հեռացած ենք Աստծոց։ Տեսեք, երբ որ երկու մարդ, իրար սիրելի մարդիկ, երբ որ ինչ-որ ժամանակով իրարից հեռանում են, այդ մեկը մյուսի նկատմամբ կապը, սերը, զգացմունքը ավելի է սրվում կամ ավելի է ուժեղանում, չէ՞։ Հիմա երբ որ մենք Աստծոց հեռանում ենք, Աստծո սերը էլ ավելի է զորանում մեր կյանքում։ Մերը գուցե չէ այդքան, բայց Աստծո սերը շատ ավելի է զորանում։ Եվ երբ որ մենք հեռացած ենք Աստծոց, այդ սերը մենք տեսնելով, այդ սերը ապրելով, այդ սերը զգալով, ինչպես որ անառակ որդին, մենք ամոթից, ասում է, գետինն ենք մտնում, ժողովրդական լեզվով ասած, հա, մենք ամաչում ենք, որ Աստված այսքան մեզ սիրում է անմնացորդ, ու մենք Աստծոց հեռացած ենք այս պահին, ու մենք որոշում ենք հետ դառնալ դեպի այդ սերը։ Եթե մեր որոշումը անկեղծ է, եթե մեր որոշումը հիմնավոր է եւ եթե մեր որոշումը գիտակցված է, մեր մեջ էլ այդ սերը բորբոքվում է եւ մենք այդ սիրով է, որ վերադառնում ենք դեպի Աստված եւ ավելի մեծ սիրով մենք շարունակում ենք մեր կյանք Աստծո հետ։ Բայց ցավալին հենց այս է, որ այդ գիտակցումն է պետք, չէ՞, ինչպես օրինակը բերես, երկու մարդ, երբ որ իրաց հեռանում են, երկուսի մոտ էլ այդ մեկը մյուսի նկատմամբ սերը զորանում է։ Աստծո պարագային այդպես չի, երբ որ մենք հեռանում ենք Աստծոց, Աստծո մոտ է այդ սերը զորանում։ Մեզ մոտ այդ սերը ցամաքում է։ Այնքան ժամանակ, մինչև որ մենք հասկանում ենք, որ մենք այսպես ապրել չենք կարող եւ իմաստազրկվում է մարդու կյանքը առանց Աստվածային այդ սիրո։ Ու հետո անառակ որդու օրինակով մենք որոշում ենք վերադառնալ դեպի մեր հայրը, դեպի մեր հայրական տունը։ Հետևաբար մեծ պահքի այս ընթացքում այնքան շատ ենք մենք կարելիներն ու չի կարելիները հարցնում, փորձում ինչ-որ օրենքներ մեզ համար որդեգրել։ Գիտեք, պահքը օրենք չէ, եւ պահքը որևէ օրենքով չեն պահում։ Պահքը մեր ազատ որոշումն է դեպի Աստված վերադառնալու։ Բոլոր հնարավոր տարբերակներն ու ճանապարհները դեպի Աստված տանող արդարացված են եւ ընդունելի։ Ամեն մարդու պարագային այդ ճանապարհը կարող է տարբեր բովանդակություն ունենալ։
Amen mart tarber zgatsumner karogh e unenal. Amen mart tarber motetsumner kar. Karevore veradartsek depi Astvats. Karevore hayatskov shur yekek depi Astvats. Mnatsats Astvats zes karachnorti, Astvats ink'e zes ksovoretsni. Amena parz orinak'e zes berem. Esor bum barekentan e yev shat u shat martik motetsan inz esor va entatskin yev hartsnumen te ինչպես պահենք պահքը, ինչ է կարելի, ինչ չի կարելի։ Ես փորձում եմ մարդկանց այդ հարցերին պատասխանել, փորձեցի պատասխանել, ինչքան որ կարողացա։ Որ պետք է օրինակ ասենք, ամենատարածված հարցը ուտելիքի հետ է կապված, եկեղեցի գալ չգալու հետ է կապված, հա։ Փորձում ենք ասել, որ պետք է բուսական կերակուրներով սնվել, կենդանական ծագումով ուտելիքներ, ուտելիքներից հրաժարվել, կաթնամթերքից հրաժարվել, ձուկ չի կարելի, մեղր կարելի է եւ այսպես պատարակներին պետք է մասնակցել, սուր գիր կընթերցել այս ընթացքում եւ ոչ միայն այս ընթացքում, ամբողջ կյանքի ընթացքում, բայց մարդիկ կան, որ շատ հաճախ մարդիկ սկսում են սուր գիր կընթերցել, երբ որ սկսում են պահք պահել մեր պահքի ընթացքում, ոչինչ, լավ է որ սկսեն կարդալ, թեև գուցե մինչև այս պահը չեն ընթերցել կամ այդ առիթը չեն ունեցել կամ ցանկություն չեն ունեցել, բայց գոնե հիմա այս պահքը առիթ է մարդկանց համար Սուրբ Գիրքը վերցնելու իրենց ձեռքը եւ ընթերցելու։ Լավ է գոնե ինչ-որ մի տեղից, ինչ-որ մի կյանքի մի հանգրվանից սկսում են։ Փորձում ես մարդկանց այս բոլոր հարցերին պատասխանել, բայց հետաքրքրորեն հետաքրքիրն է, որ վերջում ես նայում եմ այդ մարդկանց հայացքներին, տեսնում եմ, որ այդ մարդիկ բավարարված չեն։ Եվ ես էլ իմ տված պատասխաններից բավարարված չեմ։ Որովհետև պահք այդ ինչ ուտել չուտելու մեջ չի իրականում։ Ես հասկանում եմ, երբ որ նայում ես մարդու հայացքին, զգում ես, այս մարդը ավելին է քեզանից պահանջում, կամ ավելին է ուզում։ Գուցե ինքն էլ չգիտի շատ հաճախ ինչ է ակնկալում, բայց այդ մարդը ավելին է ուզում։ Եվ ես ուզում եմ հենց այդ ավելի մասին խոսել, ոչ թե այդ օրենքների կամ կան, որովհետև նորից եմ ընդգծում, պահքը դա կանոն կամ օրենքներով չէ, որ պիտի առաջնորդվի։ Պահքը մարդու սրտից է գալիս եւ իմաստավորվում մարդու բանականությամբ եւ մարդու մտքով, որտով պահքը մենք պահում ենք այն պահից իրականում, կամ մեր պահեցողությունը իմաստավորվում է այն պահից, երբ որ մենք հասկանում ենք, որ կարիք ունենք Աստծո սիրո, մենք դրա պակասը ունենք եւ մենք կարիք ունենք Աստծո սերը մեր կյանքում զորացնելու, մենք կարիք ունենք Աստծո ներկայության մեր կյանքում, ոչ թե որ Աստված մեզ առողջություն տա, ոչ թե որ Աստված մեզ հաջողություն տա, կամ չգիտեմ ինչ որ մի խնդրանք, այլ պարզապես մենք կարիք ունենք, որ Աստված մեր կյանքում ներկա լինի։ Այն որ պարզապես ասում ես, ես Աստծուն շատ եմ սիրում ու վերջ, ավելին պետք չի ասել եւ ավելին ասելու կարիք էլ չկա, այդ սիրո մեջ ամեն ինչ ամփոփված է, իհարկե եթե դա անկեղծ է, ուստի որքան էլ որ մարդիկ պահեցողության ընթացքին ավելի շատ փորձում են հարցնել կանոնների մասին, ինչ կանոնների պետք է հետևել, ինչ օրենքների պետք է հետևել, եւ եթե մենք փորձում ենք այդ բոլոր կանոնները, այդ բոլոր օրենքները պահքի ընթացքում իմի բերել, խմբագրել, դասավորել, փորձել հերթով հատիկ-հատիկ այդ կանոնները հասկանալ կամ չհասկանալ, մեկ էլ հասկանում ենք, պահքը պրծավ, արդեն ժամանակը անցել է, ամբողջ պահքի ընթացքում մենք կարծեք թե դա ենք անում, սա կարելի է, սա չի, մեկ էլ պահքի վերջը գալիս է, հասկանում ենք մենք դեցել այդ պահքից բան չհասկացանք, որտեվ ամբողջ այդ ընթացքում մեր ուշքու միտքը կարելին ու չի կարելին է, եւ դա իրականում որ մենք չենք հասկանում ի պարզ ճշմարտություն, որ պահեցողությունը զուտ պարտականություն կամ վարժու հոգեվոր վարժություն չէ, որ մենք պիտի անենք, այլ միջոց մեր սեփական հայացքը դեպի Աստված ուղղելու եւ մեր քայլերը դեպի Աստված առաջնորդելու։ Երբ մարդը պահք է պահում եւ կամովին ինքն իրեն զրկում է որոշակի ուտելիքներից, որոշակի, այսպես ասած, հա, հաճելի իրողություններից, ասենք միշտ չի որ ուտելիքն է, հա, օրինակ ասենք մարդու համար հաճելի է համացանցում շատ այսպես թափառել, կամ ասենք, չգիտեմ, ինչ որ զբաղմունք, որ մարդուն շատ հաճելի է, որը կարող է շատ վնասակար չէ կամ նորմալ
normal e, baiți, cahvatuțiune zgum martă, etamenină ca. În amenin ciți vor încă cahvat. Martic, porțumen, etamenciți, pahin, tați cum ce? Porțumen, graniți, își vor kerp menkneres mes heru pahing. Irakanum, pahka es arumov, caroghe tval țairaheh mijoți. Incipiti martă, herajarvi, mi orina ca seng, surciți, vor ovetev, surce pahețoguțian et capciune. Adică, încă pahie, e, inknel, սիրում է սուրճ, առանց դրա չի կարող, հիմա մարդիկ կարող են, ինչի՞ ես պետք հրաժարվեմ սուրճից։ Այդ հարցը գրեք արհեստական է, դու ես ինքդ ես այդ հարցը բարձրացել, ինքդ էլ այդ հարցին պատասխանիր, ինչի՞ պիտի հրաժարվես։ Մի հրաժարվի, ով է խնդրել, կամ ով է պահանջել, այո, սուրճ ասենք պահեցողության հետ կապ չունի, այսինքն պահքի խմիչք է և բուսական է, օրինակ, հա՞։ Ես իմաստով կարող է մարդկանց համար պահքը, պահքի այս կանոնները կամ այս կարելիներն ու չի կարելիները թվան ծայրահեղ միջոց։ Բայց այդ ծայրահեղ միջոցն էլ մեզ համար կարևոր է, ինչի՞, որովհետև երբ որ դու այսօր քեզ զրկում ես ինչ-որ հաճելի թվացող ուտելիքներից, զբաղմունքներից, իրողություններից, հետո պահքից հետո վերադառնում ես բնականոն կյանքի, դու սկսում ես ավելի սթափ, ավելի դու գտնում ես ոսկե միջինը հետո։ Այսինքն եւ այդ քո զբաղմունքների եւ այդ կախվածության, հա, ինչ որ բանի թե դու կախվածություն ունես, պահքը վերջանում է, դու վերադառնում ես քո բնականոն կյանքին, արդեն դու սկսում ես դրանց չտրվել, այդ կախվածություններից ազատվել ոսկե միջինը գտնելով։ Ընդամենը պահքի ընթացքում մեզ համար շատ կարևոր է, որ մենք կարողանանք վերադառնալ բնականոն մեր կյանքին, ավելի հավասարակշռված և ավելի մեր կյանքը սրբագրած։ Շատերը կարծում են, թե այս իմաստով, որպես ծայրահեղ միջոց, պահքին դիտելով, մտածում են, որ պահքի շրջանը մարդու համար այսպես տառապալից մի շրջան է, որը որ ենթադրում է սուկ, որը որ ենթադրում է տրտմություն, տխրություն և այլն։ Ավետարանն էլ մեզ ասում է, չէ՞, երբ որ պահք ծոմ ես պահում, տրտմեր ես մի եղի։ Ընդհակառակը, օծիր քո գլուխը, որովհետև այո, ինչ որ առումով հոգևոր սուկ կա, որովհետև պահքի ընթացքում մենք փորձում ենք անդրադառնալ մեր սխալներին, մեր մեղքերին և բնականաբար մենք այդ ամեն ինչի համար ցավ ենք ապրում։ Սակայն հարցը, եթե մենք ուրիշ կերպ տանք, հա, եթե ես ինձ զրկում եմ ինչ որ հաճելի բանից, ինձ համար հաճելի բանից, հանուն իմ սիրելիի, հիմա հանուն երեխայի, հանուն ծնողի, հանուն կնոջդ, հանուն ամուսնու, չգիտեմ, որևէ քեզ համար սիրելի մարդու համար հանուն իրա դու ինչ-որ բանից քեզ զրկում ես, դա ցավ է, դա տառապանք է, չէ, ընդհակառակը, դա օրհնություն է, դա երջանկություն, դու քեզ երջանիկ ես զգում, դու քեզ բավարարված ես զգում, հիմա մենք հանուն աստծո ինչ-որ բանից մենք փորձում ենք մեզ զրկել, ինչի ենք մենք դա համարում տառապանք, ինչի ենք դա համարում սուկ, տխրություն, ընդհակառակը դա հնարավորություն է երջանիկ լինելու, դա հնարավորություն է աստծո հետ հաշտվելու, դրանից մենք պիտի ավելի մեզ երջանիկ և ուրախ զգանք, ոչ թե տրտմերես լինենք կամ տառապանք, այսպես տառապալից օրեր անցկացնենք։ Հիշեք ավետարանական մեկ ուրիշ դրվակ, Փարիսեցու և մաքսավորի օրինակը։ Փարիսեցին եկավ, աղոթում էր, որ Տեր Աստված, ինչ լավ է, որ ես այսպիսին եմ, օրենքն եմ պահում, տասանորդն եմ տալիս, տաճար եմ գալիս, զոհերն եմ մատուցում և այլն։ Եվ իր ուզածը ինչ էր։ Ընդամենը իր ուզածը արդարությունն էր, որ ես անում եմ այս բաները, արդարորեն ակնկալում եմ քո շնորհներն ու քո ողորմածությունը իմ նկատմամբ, որտեղ դեպս արդար է։ Իսկ մաքսավորը իր կուրծքը ծեծելով և իր մեղքերը հիշելով ընդամենը աստծո ողորմություն էր ուզում, աստծո սերն էր ուզում իր կյանքում։ Այն ինչ որ իրականում աստված տալիս է մարդկանց, արդարությունը աստված չի, որ պիտի մեզ տա, արդարությունը մենք է, որ արարում ենք կամ հաստատում ենք, ինքներս ենք հաստատում մեր կյանքի ընթացքին, որովհետև աստծո սիրով և ողորմությամբ է մեր կյանքը տանելի ու հրաշալի դառնում, ինչի օրինակը մենք մաքսավորի աղոթքի մեջ ենք տեսնում։ Հետևաբար պահքը, եթե մենք պահքին ընդհանուր ձևակերպում տանք, պահքը աղոթքի, ողորմածության և
սննդի պահքի այդ համադրությունն է։ Այսինքն պայծողության այս ընթացքին մենք հրաժարվում ենք կենթանական ծագումով ուտելիքներից, աղոթում ենք եւ ողորմություն ենք կատարում, ողորմությամբ ենք ապրում։ Հետաքրքիր է, որ աղոթքը մեր կապն է Աստծո հետ։ Դա անփոխարինելի է եւ մեր կյանքի հիմնական ու կարևոր պայմանը։ Եթե մենք ուզում ենք Աստծո հետ մեր կապը հաստատում պահենք, այդ աղոթքն է։ Ողորմածությունը մեր կապն է մարդկանց հետ։ Չէ՞ որ մենք ողորմություն ենք անում մարդկանց։ Ողորմություն ասելով ես անպայման գումարը նկատի չունեմ, ինչ որ մեկին գումար տալը նկատի չունեմ։ Ողորմած լինելը, սիրելը, մարդկանց քաղցր խոսք ասելը, կարեկից լինելը, մարդկանց օգնելը, ողորմությունը սա նկատի ունի, իր լայն իմաստով նկատի ունի։ Այս ճանապարհն է, որով որ հաստատում է մեր կապը մարդկանց հետ, իսկ պահեցողությունը մեր կապն է բնության հետ։ Այսինքն, պահքը ինքը իր ամբողջության մեջ վերականգնում է մարդու կապը իրեն շրջապատող իրականության հետ։ Որովհետև, տեսեք, մեղքեր գործելիս, չարիք գործելիս, մենք իրականությունից ենք կտրվում։ Մեծ հաշվով, սա է մեր կյանքը քանդում։ Թե չէ, մի մեղք եսպես կանես, մի մեղք եմպես կանես, կամ մի մեղք ավել կգործես, կամ մի մեղք պակաս կգործես, կոնկրետ այդ մեղքի մեջ չի միայն խնդիրը։ Ինքը որպես ամբողջություն, մեղավոր իրականությունը, իբրև ամբողջություն, մեզ կտրում է կապը իրականությունից, մարդկանցից, Աստծոց և բնությունից։ Մենք փորձում ենք այդ կապը վերականգնել պայծողության ընթացքին և ոչ միայն պահկես 40 օրյա շրջանին, դա ամեն օրյա մեր պայքարն ու մեր ձգտումն է։ Իսկ երբ որ մարդը իրականությունից կապը կտրում է, այդ մարդը սկսում է ապրել փարիսեցիության տարապելով, ձևապաշտորեն, որովհետև իրական կապը Աստծո մարդկանց բնության հետ ենթադրում է, երբ որ մարդը պիտի ինքը իրեն ճանաչի, պիտի ինքը իրեն տիրապետի, ինքը իր կյանքի տերը պիտի լինի։ Մենք շատ հաճախ առիթ ունենում ենք եւ ձեզ հետ քննարկելիս, եւ մարդկանց հետ անհատապես խոսելիս, այս հարցին անդրադառնալ կամա թե ակամա, անկախ նրանից ինչ հոգեվոր խնդրի առաջ է կանգնած մարդը, իրականությունից կտրված մարդը չի կարող քրիստոնեությամբ ապրել։ Օթերում սավառնող մարդը չի կարող քրիստոնյա լինել։ Նյութապաշտությամբ տարապող մարդը չի կարող քրիստոնյա լինել։ Սրանք ճշմարտություններ են հայտնի բոլորիս համար։ Բայց գործնականում մենք շատ հաճախ կամ օթերում սավառնում ենք ինքներս մեզ երևակայելով, որտեղ իրականությունից փախնելը բոլորիս մի տեսակ դարել է, բոլորիս այդ համար դարել է առավոտ առատավոր երևույթ, որտեղ շատ հաճախ իրականություն այնքան բարդ, այնքան դժվար կարող է թվալ, որ մենք ուզում ենք կտրվել այդ իրական, բայց լավ, մի ինչ որ մի պահ գուցե մարդենք կարող ենք հոգնել եւ իրականությունից ուզենանք, բայց ամբողջ կյանքը չես կարող այդպես ապրել։ Ուզես թե չուզես, իրականության հետ պիտի հաշվի նստես, եթե ուզում ես այդ իրականությունը փոխես, եթե ուզում ես այդ իրականության մեջ ինքդ քեզ վերագտնես, դրանից փախնել չես կարող։ Ես կրկին պիտի ընդգծեմ այն ճշմարտությունը, որ առիթ եմ ունենում շատ հաճախ դրան այդ մասին խոսելու ու շեշտադրում անելու, որ Քրիստոս բոլորիցս իրական մարդ էր։ Քրիստոս ապրեց ռեալ իրական կյանքով։ Ոչ մի միստիկ կամ բան չկա Քրիստոսի խոսքերի մեջ։ Բոլոր պատգամները, բոլոր պատվիրանները Քրիստոսի առավել քան իրական են եւ իրագործելի են յուրաքանչյուր մարդու համար։ Ամենաիրական եւ ամենաիսկական մարդը ամբողջ աշխարհի պատմության մեջ դա Քրիստոս է եղել։ Հիմա մենք Քրիստոսից օրինակ ունենք վերցնելու, ապրելու հենց այստեղ եւ այս պահին, ոչ անցյալում եւ ոչ թե ոչ էլ վաղը։ Հետեւաբար պահեցողությունը նաև մեզ համար այդ հնարավորությունն է, այդ կապը վերականգնելու իրականությանը։ Այն մեր լավն է, վատն է, դաժան է, դաժան չէ, հեճեական չի, բայց այս է մեր իրականությունը։ Դրանից ինչքան փախնենք, այդ իրականությունը չի փոխվի։ Եթե մենք ուզում ենք ինչ-որ բան փոխել մեր կյանքում, մենք պիտի ապրենք այդ իրականության մեջ։ Այսօր մեր հասարակությունը, մեր ժողովուրդը չէ, ապրում է շատ ծանր մի շրջան, և ազգային զգացումների առումով,
եւ իրբև հասարակություն, եւ իրբև ազգ, եւ իրբև ժողովուրդ, մենք ապրում ենք շատ ծանր, շատ հակասական մի ժամանակահատվածում։ Այսօր մարդիկ քաղաքական առումով խմբերի են բաժանված, հոգևոր առումով էլ էլի խմբերի են բաժանված։ Շատ-շատ են այդ բաժանումները այսօր։ Այդ գծերը, բաժանարար գծերը, մեր հասարակ, նույնիսկ ընտանիքում մի հատն էլ չի, մի քանի հատն է։ Տարբեր ճամբարների, տարբեր բանակների, քաղաքական, հասարակական, հոգևոր, այսօր մեր ամբողջ ողբերգությունը այսօր դրանից է գալիս։ Ու ակնհայտ է նաև, որ մեր հասարակության ամբողջ այսօր մտահոգությունը այն, որ անզորությունից մարդիկ չգիտեն ինչ անեն, ու հայացքները դեպի Աստվածը։ Եվ դրանով նաև պայմանավորված այսօր մեր եկեղեցները վերջի այս տարիներին շատ ավելի լեփլեց ունեն, պահպաղողների թիվը ավելի է շատանում, և ակնհայտ դա երևում է այսօր մեր իրականությանը նայելով, որովհետև մարդիկ այսօր միակ հույսը որպես այդպիսին տեսնում են Աստծուն, երբ որ չգիտես իրականում ինչ պիտի անես։ Շատ հաճախ այսօր էլ այսօրվա իրականության մեջ մարդիկ մեզ էլ որ հարցնում են, ես դժվարանում եմ ասել ինչ անենք։ Առաջին ու ամենակարևոր բանը, որ ես կարող եմ մարդկանց կամ փորձում եմ մարդկանց խորհուրդ տալ, այդն է, որ չկոտրվեք, չհուսահատվեք։ Սա ամենակարևոր բանն է, որ հիմա մենք պիտի անենք։ Հետո թե ինչ կլինի դրանից հետո, կորոշենք։ Ես չեմ կարող հետո որոշակել ինչ կարելի անել, բայց որտեղ շատ անորոշ է, բայց հստակ է ու որոշակի, որ այն, որ այսօր մենք չպիտի հուսահատվենք, մենք չպիտի կոտրվենք, մենք պիտի շարունակենք մնալ իբրև ազգ, իբրև հասարակություն, հայ հասարակություն, պահելով մեր դիմագիծը, պահելով մեր ինքնությունը։ Այսօր ամենամեծ խնդիրը մեր առջև կանգնած սա է, որտեղ իրականում շատ հաճախ մարդիկ նաև կորցնում են այդ զգացումը, արժի այս երկրում ապրել, թե չէ։ Մենք պիտի այս փորձությունը հաղթահարենք, նախ ինքներս մեզ համար հստակ ընդգծենք ու որոշենք, որ ոչ միայն արժի, այս երկիրը մեր կարիք ունի, մենք էլ այս երկրի կարիքն ունենք։ Ինչքան էլ լավն է, վատն է, հեռանկար կա թե չկա, այդ հետո կերևա ինչ պիտի արվի։ Բայց այսօր ամենակարևոր բանը, որ մենք այդ կապը, մեր իրականությունը սա է, սրանից փախնելով այս իրականությունը չի փոխվելու։ Հետևաբար պահքը նաև այս մեզ համար, ես ակնկալում եմ, որ այս շրջանում կամ այս տարվա պահքը նաև թող լինի առիթ այդ կապը վերագտնելու մեր հայրենիքի հետ, մեր հասարակության հետ, ինքներս մեզ հետ։ Ցավալի է, բայց այսօր մենք պիտի սովորենք, անկախ նրանից մեր կողքինը ինչ հայացքներ ունի, հասարակական, քաղաքական, կրոնական, իրար սիրել, իրար ներել, իրար լսել, անկախ ամեն ինչից, մարդիկ իրավունք ունեն, ամեն մեկ իրավունք ունի, մտածի այնպես, ինչպես որ ինքն է պատկերացնում, թողեք այդ մարդուն հանգիստ, կարող եք սիրել, բայց այդ բաժանարար գծերը արդեն մեզ քանդել են շատ, և պետք է փորձել նորից համախմբվել։ Եվ այս պահքը կարծում եմ, որ լավ առիթ պիտի լինի մեզ, գիտակցելով մեր իրականությունը, մեր կապը վերականգնելով իրականության հետ, մարդկանց հետ, Աստծո հետ, մենք կհամարենք, որ այս պահքը պահեցինք։ Թե չէ, թե ինչ կուտենք, ինչ չենք կուտի, ինչ կա, այնքան դժվար է հարցին պատասխանելը։ Ես օրինակ մի շատ հաճախ, որտեվ երբ որ մարդիկ գալիս են, ասում են, ինչ կարելի, ինչ չի կարելի, ես դժվարանում եմ այս հարցին պատասխանել, որտեվ այդ մարդիկ ավելի շատ այդ հարցը տալիս են, ոչ թե իմանալու, թե ինչ անեն, այլ իրենց չարած արդարացնելու համար, դրա համար այնքան դժվար է մարդկանց այդ հարցերին պատասխանելը, բայց ես վստահ եմ, որ յուրաքանչյուր մարդ, որ գալիս են գիտակցության, որ ինքը ուզում է պահք պահել, ինքը շատ լավ գիտի պահքի կան, գոնե ընդհանուր կանոնները շատ լավ գիտի, որ ինչը պետք է ուտել, ինչը պետք է չուտել։ Այսօր շատերը դրել են, քննարկում են այն հարցը, որ հաց կարելի է ուտել, թե չէ, որտեղ մեջը դրոշ կա կամ չկա, գիտեք, պետք չի այսքան մանրացնել ամեն ինչ։ Եթե մի բան կասկածում եք, մի կերեք, եթե պետք է ուտեք, հետո մտածեք կարելի էր, չի կար, չէր կարելի, մի արեք, մի կերեք։
Cam շատ հաճախ մարդիկ հարցնում են, «Էս կարելի է, որ քահանան ասի, հա, իրենք հանգեղ խղճով ուտեն»։ Թեև իրենք գիտեն, որ դա, ասենք, իրենց համար կախվածության դրսևոր, որ կարող են իրենք հրաժարվել։ Օրինակ, մարդ կա, ասում է, «Ես սուրճից ուզում եմ հրաժարվել, որտեղ կախվածություն ունեմ»։ Ասում եմ, հրաժարվի, եթե այդպես որոշել ես, բայց պահքի կանոններով դա արգելված չի։ Հա, դե որ արգելված չի, ես ուրեմն, այսինքն փորձում պետք չի այս ճանապարհով կամ այս տրամաբանությամբ առաջնորդվել։ Եթե մենք պիտի պահքը պահենք այս տրամաբանությամբ, ես չեմ կարծում, որ իմաստավորված է։ Ոչ ձեզ տանջեք, ոչ էլ անիմաստ այդպես լրացուցիչ բեռ վերցրեք ձեր վրա։ Այդ փարիսեցության բեռը պետք չի վերցնել։ Անկեղծ լիեղեք։ Ես բնականաբար բոլորին մեր հորդորն է, որ պահքը պահեն, բայց ոչ ձևականորեն։ Եթե պիտի ձևական պահեք, իմաստը ո՞րն է։